Բարև ձեզ, ես այսօր կպատմեմ հեքիաթ «Աչամպորտներ»։ Մի օր ագահ կտուրը բարձրացավ վարասար, տեսնի, վիզը ձգեց, երկարացրեց, բա ոչ մի բան չի տեսավ։ Դեմացի սարը հանգարում է։ Փուչի ախպեր, դու գիտես ինչ էնի սարի հետևից, ինչ կա, ինչ կա։ Ես եմ չգիտեմ, ասաց փուչի ախպեր։ Այ գնանք, տեսանք, աշխարհ տեսնի, ինչ կա, ինչ կա, ու գնացին թիան աշխարհ տեսնի։ Գնացին, գնացին, մի անտառ եկանք, գսեյում Որոշեցին։ Որոշեցին էնտեղ պառկեյում։ Քնեն։ Քնենք։ Շունը պառկեց տեպին տակ, աքլորը բարձրացավ մի ծառը ու ատենց գնացին թիան։ Լուսադեմ աքլորը ձայն տվեց. Ճուռուհու, ճուռուհու։ Ու մի աղվես լսեց. Վախ։ Սա ինչ։ Էս նա ինչի՞։ Էդ ո՞վ ա։ Եկել ստեղ։ Եկել ստեղ։ Իմ։ Լավ նահանջեցիք։ Ու վազեց աղվես։ Վազեց, վազեց։ Ու եկավ։ Էս ի՞նչ ես այդտեղ անում։ Էս ի՞նչ ես այնտեղ անում։ Գնում ենք։ Գնում ենք աշխարհ տեսնի։ Իմ ընկերոջս հետ։ Ասաց։ Ասաց աքլորը։ Օ, ինչ լավ։ Օ, ինչ լավ բան։ Մտածեցիք։ Մտածեցիք։ Ես էլ եմ գալիս։